Միացյալ ազգերի կազմակերպության քաղաքակրթությունների դաշինքի 7-րդ գլոբալ ֆորումը այս տարի տեղի ունեցավ Բաքվում։ Թեև Հայաստանը մեկն էր դաշինքի անդամ երկրներից, սակայն առաջին անգամ չմասնակցեց, ավելի շուտ բոյկոտեց ֆորումը, քանի որ այն տեղի էր ունենում Բաքվում։ Հայաստանի արտաքին գործոստնախարարության հայտարարության մեջ մասնավորապես ասված է. Հաշվի առնելով Ադրբեջանի կողմից սանձազերծած ագրեսիային Լեռնային Ղարաբաղի հանդեպ, Հայաստանը չի միանում ՄԱԿ-ի քաղաքակրթությունների դաշինքի 7-րդ ֆորումին եւ մերժում է դրա արդյունքները։ Բաքվում քաղաքակրթությունների դաշինքի գլոբալ ֆորումը տեղի ունեցավ ապրիլի 26-ին եւ 27-ին մոտ 1500 մասնակիցներով 140 երկրներից։ Հայաստանը կիսում է դաշինքի նպատակները։ Հայաստանը իր ներդրումն է բերում այդ միջազգային համագործակցությանը այս շրջանակներում, Հայաստանը իր ծավալում ներդրում ունի քաղաքակրթությունների երկխոսության և քաղաքակրթությունների միջև համերաշխության պատմության մեջ, լավան լուրջ։ Հարցը վերաբերվում է նրան, որ ապրիլի 2-ից հետո առավել ցայտուն դարձան անհետությունը, որ ֆորումը հասկացվում մի երկրում, որը մշտապես առաջ է տանում ռասիզմի դրսևորումներ, այլազացություն, հայազացություն, որը հերոսացնում է մարդասպաններին և այլն։ Ապրիլի 2-ից հետո մանրամանտ այնա դաժան ոչռագործությունների, որոնք տեղի ունենում զուգահեռ ռազմական ագրեսիային, ցույց է տալի անհետությունը այս նախաձեռնության ֆորումի հանդեպ։ Սա ոչ այդքան Հայաստանի հարցն է, այլ դաշնքի հեղինակության հարց է։ Ֆորումից բառացիորեն մի քանի օր առաջ գլխավոր քարտուղարը Բան Կի-մունը հայտարարեց, որ չի կարող մասնակցել ֆորումին, արդյոք այդ որևէ կապ ունի Ղարաբաղյան կոնֆլիկտի հետ։ Իհարկե, այս բոլոր հարցերում պետք է գնահատել, պետք է հասկանալ, թե ինչպես են կազմակերպում տարբեր միջոցառումներ ՄԱԿ-ի շրջանակներում, որքան շուտ և ինչ ընթացակարգային հարցեր կան դրա հետ կապված։ Այս որոշումը եղել է 2 տարի, ինչպես 2-ից ավելի տարի առաջ, և կան, ինչպես ասենք, կան ընթացակարգային հանգամանքներ, որոնք ունեն իրենց իրավունքները։ Ինչ վերաբերում է գլխավոր քարտուղարին, գլխավոր քարտուղարը սպասում է, որ պետք է այս էլի տարածաշրջան ներառի Հայաստան, գլխավոր քարտուղարի հետ Հայաստանը ունի բավական սերտ համագործակցություն, մշտական երկխոսություն, բայց ինչպես մենք ասեցինք, մենք ըմբռնում ենք մատնում գլխավոր քարտուղարի որոշմանը, չէ՞ որ հայտարարել իր այցը տարածաշրջան։ Մենք հույսով ենք, որ դաշինքը կկարողանա վերջում, և մենք ոչ միայն հույսով ենք, այլ նաև որպես անդամ մարքաների խմբի աշխատել մեկ այդ ուղղությամբ, որ դաշինքը կկարողանա ճիշտ գնահատել իր գործունեությունը, իր նպատակները արտահայտելու առումով։ Հայաստանի հայտարարության մեջ բավական հստակ արտահայտված են տարբեր մտահոգությունները, որոնք իհարկե բերեց Հայաստանը, և որի պատճառով նաև արտահայտեց իր ռեսպեկտի որոշումը ներկայիս ֆորումի հանդեպ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի-մունի տարածաշրջանային այցը տեղի չունեցավ, սակայն դրա կողքին Բաքվում տեղի ունեցած 7-րդ ֆորումին աննախադեպ փաստ արձանագրվեց։ Առաջին անգամ ՄԱԿ-ի քաղաքակրթությունների դաշինքի գլոբալ ֆորումը ընթացավ առանց գլխավոր քարտուղար Բան Կի-մունի մասնակցության։ Գլխավոր քարտուղարը իր մասնակցությունը չեղյալ հայտարարեց ֆորումից ընդամենը մի քանի օր առաջ։